Bonjour, chère classe. Ça va? Moi, ça va très bien. Aujourd'hui, nous allons découvrir le passé composé. Aujourd'hui, on va apprendre les verbes avec être et leur participe passé. On va faire la révision et on va apprendre la conjugaison des verbes au passé composé avec être. Sirili așa, Kertner. Le passé composé sert à exprimer une action du passé. On l'utilise pour raconter une histoire qui s'est passée hier ou avant-hier. Maintenant, est-ce que tu peux me dire comment nous devons conjuguer les verbes avec l'auxiliaire être? Sirili Sovolor, Inzasa, Inchpes Erpet Kronarel, Baye, avoir au jandak Baye au Knutiamp. Pour conjuguer le verbe au passé composé, nous prenons l'auxiliaire avoir. Անցյալ կատար ժամանակաձևով բայը խոնարհելու համար մենք վերցնում ենք avoir բայը ներկա ժամանակաձևով et puis on ajoute le participe passé իսկ հետո ավելացնում ենք հարակատար դեր բայը առաջին խմբի բայերի հարակատար դեր բայը կազմելու համար on jette la terminaison er մենք հանում ենք er վերջավորությունը եւ ավելացնում ենք e accent aigu երկրորդ խմբի բայերի դեպքում հանում ենք er վերջավորությունը ավելացնում ենք i իսկ երրորդ խմբի բայերի դեպքում քանի որ իրենք համարում են անկանոն բայեր չունեն participe passé կազմելու միևնույն կանոն եւ կազմում են յուրաքանչյուր երրորդ խմբի բայ տարբեր կերպ Très bien. Շատ ճիշտ էր, սիրելի սովորող։ Իսկ հիմա կարող ես ինձ պատմել քո այսօրվա արված գործողությունների մի փոքրիկ հատված։ Aujourd'hui, le matin, j'ai pris mon petit déjeuner, j'ai lu un livre et j'ai sorti de la maison. Mais non, ici nous avons le verbe sortir. J'ai sorti de la maison. Nous ne pouvons pas dire sortir baye, chi khonarvum, avoir au jandak baye oknutyam. Այլ խոնարհվում է être au jandak baye oknutyam. Այժմ ես քեզ ցույց կտամ բայերը, որոնք որ պետք է խոնարել être au jandak bayov. Գնացինք. Aller, aller. Venir, venu. Entrer, entrer. Sortir, sorti. Partir, parti. Arriver, arriver. Tomber, tomber. Rester, rester. Monter, monter. Descendre, descendu. Mourir, mort. Naître, né. Ահա սիրելի աշակերտներ, բայերը, որոնք որ խոնարհվում են être au jandak bayi օգնությամբ եւ կողքին դուք տեսնում եք բայերի հարակատար դեր բայերը։ Պետք է սրանք անգիր սովորել, որպիսի չշփոթենք եւ չխոնարենք avoir bayi օգնությամբ, որովհետեւ դա քերականական մեծ սխալ կհամարվի։ Սիրելի սովորողներ, ինչպես որ avoir au jandak bayi օգնությամբ խոնարեցինք բայը, Այստեղ վերցնելու ենք être բայը conjugué au présent, ներկա ժամանակով խոնարված être բայը եւ կողքը ավելացնելու ենք բայի հարակատար դեր բայը։ Առաջարկում եմ, որպեսզի միասին խոնարենք venir բայը։ Հետևիր ինձ։ Venir նշանակում է գալ։ Դառնում է venu։ Je suis venu։ Tu es venu. Il est venu. Elle est venue. Nous sommes. ES venu. Vous êtes venu. Ils sont venus. Elles sont venues. Mais stop, stop, madame, j'ai remarqué une faute.
Ես մադաման այդտեղ սխալ եմ նկատում, որովհետև դուք օրինակ հոգնակի թվում ավելացրել եք «էս», ես կարծում եմ դուք սխալվել եք, շփոթել եք, որովհետև այդպիսի բան մենք չենք սովորել։ Սիրելի սովորող, շատ ուրախ եմ, որ նկատեցիր առանձնահատկությունը, սակայն դա սխալ չէ։ Ինչու? Quand le passé composé d'un verbe se forme avec l'auxiliaire être, le participe passé s'accorde avec le sujet. Սիրելի սովորողներ, երբ որ բայը խոնարհում ենք passé composé ժամանակաձևով être օժանդակ բայի օգնությամբ, ապա կատարում ենք սեռի եւ թվի համաձայնություն։ Ինչպես որ դուք տեսաք արդեն գրատախտակին խոնարհված բայերը ընդգծված վերջավորություններով։ Regardons ensemble les exemples. Marie est tombée. Qui fait l'action? Ով է անում գործողությունը? Marie. Le sujet est féminin singulier. On ajoute un e au participe passé. Քանի որ մեր գործողություն կատարողը, այսինքն թե ենթական, իգական սեռի ներկայացուցիչ էր, tombée-ի վերջում ավելացրել ենք e. Ils sont tombés. Նրանք ընկան. Le sujet est au masculin pluriel. On ajoute un s au participe passé. Ինչպես տեսնում եք, մեր ենթական հոգնակի է, բայց առական սեռի, դրա համար մենք ավելացրել ենք s. Ils sont tombés. Les filles sont tombées. Աղջիկները ընկան. Le sujet est au féminin pluriel. On ajoute donc es au participe passé. Եվ քանի որ այստեղ հոգնակի են եւ գործողությունը կատարողը աղջիկներ են, այդ դեպքում մենք ավելացրել ենք es, որով որ ցույց ենք տալիս մեր ենթակայի սեռը։ Կարծում եմ, որ մտաբերեցիք սա։ Սիրելի աշակերտներ, նկարագրություններ բաժնում, ինչպես միշտ ունեք հետաքրքրաշարժ խաղեր, որոնք կամրապնդել են ձեր ստացած ողջ գիտելիքները։ Գնանք առաջին հղմամբ եւ կհայտնվենք այստեղ։ Սեղմում ենք jouer-ի վրա. Ensuite suivant. Nous avons le verbe valider. Valider բայը պետք է խոնարենք passé composé-ով։ Ուշադրություն ենք դարձնում «էլին» եւ դուք արդեն ինքներդ փորձեք գուշակել «էթ»-ով պիտի խոնարեք թե «ավաղով» եւ ինչպես պիտի կատարեք հանձնարարությունը։ Bon chance, մնացածը կատարեք ինքներդ։